Այս որ մենք ճանաչում ենք Ադրբեջանը այսքան կիլոմետր քառակուսի, Ադրբեջանը ճանաչում է Հայաստանին այսքան կիլոմետր քառակուսի, դա ընդամենը եվֆեմիզմ է, հա, փորձում եմ փափկացնել, սղացնել, այտենց 8-րդ հարցից հետո են ասում, վայ, դա Արցախն էլ է դրա մեջ մտնում։ Նման գործընթաց, որ ես քեզ ճանաչում եմ այսքան կիլոմետրով կամ ոչ այսքան կիլոմետրով, չկա։ Որպեսի պարզ լինի, ինչի եմ ասում, չկա, հետևյալն է։ Այդ աշխարհը, Ռուսաստանի Դաշնությունը ճանաչել է Կուրիլյան կղզիներով, թե առանց Կուրիլյան կղզիների։ Այդ աշխարհը Ճապոնիան ճանաչել է Կուրիլյան կղզիներով, թե առանց Կուրիլյան կղզիների։ Այդ աշխարհը Կիպրոսի Հանրապետությունը ճանաչել է ամբողջ Կիպրոսով, թե առանց Կիպրոսի։ Կա համապատասխան հակառակ process, կա դեպքեր, Կիպրոսը ավարտեցի, Կիպրոսով կշարունակեմ։ Երբ որ ասել են, որ սա չպետք է ճանաչենք որպես պետություն, Եվրոպական միությունը շատ հստակ դիտորոշում ունի, որ Կիպրոսի Հանրապետությունը չի կարող ճանաչվել որպես Կիպրոսի առանձին պետություն, որովհետև ուժի օգտագործման արդյունքում է ձևավորվել։ Եղել է նման դեպք, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը շատ են սիրում հղումներ անել, մեր դեպքում ուղղակիորեն արձանագրել է, որ Ռոդեզիայի Հանրապետությունը բոլոր պետությունները պետք է չճանաչեն, իսկ ով ճանաչել է, պետք է հետ ճանաչի, որովհետև ռասիստական կամ ապարտեիդի ռեժիմի արդյունքում է ձևավորվել այդ պետությունը։ Արցախի Հանրապետության դեպքում չկա մի հատ փաստաթուղթ, որտեղ գրված լինի, որ չճանաչեք Արցախի Հանրապետությունը։ Ավելին, եթե բոլորը ճանաչել պրծել էին, որևէ ճանաչելու չճանաչելու խնդիր չկար, ինչի մասին էր Մինսկի կոնֆերանսը, ինչի մասին էր արդեն 30 տարի տեղի ունեցող բանակցությունները, ինչի մասին էր ֆորմատները, որի շրջանակներում Արցախի կարգավիճակը են քննարկում, ինչի մասին էր այդ նույն մադրիդյան սկզբունքները, որով կարող է ճանաչել են, կարող է չենք ճանաչել, եթե մի բան արդեն իսկ ճանաչված է, ասենք 91 թվականին։ Հետևաբար աշխարհի կողմից երկրի տարածքի ճանաչում որպես այդպիսին գոյություն չունի։ Տարբեր երկրներ ունեն տարբեր մոտեցումներ։ Թուրքիայի Հանրապետությունը գտնում էր, որ պայմանական Հայաստանը օկուպացրել է այդ տարածքը, այ ենթադրվում է։ Այլ պետություններ գտնում էին, որ չի օկուպացրել այդ տարածքը, այլ մասնագետներ գտնում էին, որ Արցախը կա, գոյություն ունի որպես պետություն եւ հարաբերվում էին Արցախի հետ ինչ որ տրամաբանությամբ։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ հարաբերվում էր կիսաճանաչման ռեժիմով, այսինքն չճանաչելը բացառապես պայմանավորված էր Բուդապեշտի պայմանավորվածություններով, որի շրջանակներում, Մինսկի կոնֆերանսի շրջանակներում այդ հարցը պետք է կարգավորվեր։ Նորից վերադառնամ էլի աշխարհի ճանաչման հարցին։ Իսրայելի Հանրապետությունը աշխարհը ինչ սահմաններով է ճանաչել, երբ որ 46 թվականին որոշել են սարքել, ստեղծել Իսրայել եւ Պաղեստին, այդ պաղեստինյան տարածքները։ Բազմաթիվ են դեպքերը, երբ որ պետությունների ճանաչման կամ չճանաչման խնդիրները դրվում են։ Մենք պետք է հասկանանք, որ պետությունը դա մարդու նման է, կամ կա, կամ չկա։ Այսինքն, եթե ինձ ուզում եք ճանաչեք որպես մարդ, ուզում եք մի ճանաչեք որպես մարդ, ես շարունակելու եմ լինել մարդ։ Ձեր ճանաչումից կախված չի իմ մարդ լինելը։ Պետությունը նույն ձևա, կամ կա պետություն, կամ չկա պետություն։ Հիմա եթե ինձ որպես մարդ չճանաչեք, ինձ հետ ընկերություն չանեք, չեմ կարողանալու շփվել, բայց դրանից չեմ դադարելու մարդ լինել։ Նույն ձևի պետությանը կարաք չճանաչեք, հետո չշփվեք, այդ չճանաչված պետությանը շատ դժվար է լինելու ապրել, որտեղ ոչ մեկ չի ուզելու իր այդ խաղանի։ Բայց ինքը լինելու է, շարունակելու է լինել պետություն։ Արցախի Հանրապետությունը որպես պետություն գոյություն ունի, դա փաստ է, դա իրավունքի հարց չի, դա փաստի հարց է։ Եվ հիմա մենք խոսում ենք ոչ թե Արցախի Հանրապետություն ճանաչել չճանաչելու մասին, ուզում եմ ուշադրություն հրավիրեմ տերմինի մասին։ Նույն Ադրբեջանը չի խոսում տարածքային ամբողջականության վերականգնում վերջակետ, օգտագործում է նաև ռեինտեգրացիա, վերաինտեգրում։ Չի ասում նույնիսկ ինչ-որ ձևով վերականգնեմ ինչ-որ բաներ, ասում է պետք է նորից ինտեգրեմ գոյություն ունեցող պետությունը իմ կազմի մեջ։ Հետևաբար աշխարհը չի ճանաչել Ադրբեջանի կազմում Արցախը որպես երևույթ։ Կրկնեմ, դա առնվազն Բուդապեշտյան համաձայնություններով, Ադրբեջան առնվազն ամբողջ գործընթացով, որը տեղի ունենում։ Աշխարհը չի հաստատել խորհրդային միության փլուզումը խորհրդային սահմաններով, չկա փաստաթուղթ, չկա, որտեղ գրված լինի, որ խորհրդային միությունը փլուզվել է խորհրդային սահմաններով։ Աշխարհը, եթե այդպես լիներ, Ռուսաստանը եւ Ադրբեջանը 16 տարի չեն դելիմիտացվի։ Եթե այդպես լիներ, Վրաստանի եւ Ադրբեջանի միջև չեր լինի սահմանային վեճ։ Եթե այդպես, այդքան պրիմիտիվ լիներ, որ կա քարտեզը, քարտեզը վերտեն գնանք տեղում գծենք, չեր լինի այս ամբողջ սահմանային խնդիրները, որոնք ունեն միջինասիական պետությունները։ Այս ամբողջ գործընթացը ենթադրում է, որ չկա այս գործընթաց, չկա, այդ պրիմիտիվ չի հարցը, ինչքան փորձի արվում ցույց տալ։
Եվ այդ նույն Ալմաթայի դեկլարացիան, որ այսպես անընդհատ կրկնում են ադրբեջանական թեզերը, Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է որոշակի վերապահումներով, այդ թվում նաև հենց ուղղակիորեն ինիկատիվ ունենալով Արցախը։ Հրապարակված է, բոլորը մարդիկ կարող են բացել Արբիսեյան, բացել այդ հռչակագրի վավերացման գերակում խորհրդի համապատասխան որոշումը եւ կարդալ։ Դե բան չի, թափուն չի, դա ինչ-որ արխիվում չի, հրապարակված է որպես հայկական իրավական ակտ։ Ես պարբերաբար այդ իրավական ակտերը դուրս են գալիս, մարդիկ մեկ է տենց ասում են, այս տենց ակտել կա։ Այո, Հայաստանի Հանրապետության և վերջին հարցը նաև, հա, Մադրիդյան սկզբունքները։ Բանակցային գործընթացում կան տարբեր մոտեցումներ։ Մադրիդյան սկզբունքների մեջ կարելի է դիտարկել և այս կողմից և այն կողմից ասել, այն Մադրիդյան սկզբունքների շրջանակներում, ոնց որ թե ամեն դեպքում դեղ ոնց որ Ադրբեջանի կազմում են տեսնում, որովհետև պետք է հանրակվե լինի, այդ հանրակվեն պետք է լինի որոշ ժամանակ հետո, իսկ եթե հանրակվե պետք է լինի, դա նշանակում է ինչ որ մեկի կազմում ենք ճանաչում, կարելի է նման մեկնաբանություն տալ։ Կարելի է տալ այլ մեկնաբանություն, որ հանրակվեով ոչ թե որոշելու ենք, որ նա հիմա կազմում է, պիտի դուրս գա, իսկ կարող է հանրակվեն պետք է լինի, արդյոք ուզում ենք միավորվել Ադրբեջանի հետ, թե չենք ուզում։ Եվ եթե մենք այդպես ենք նայում բանակցային փաստաթղթերում, տարբեր փաստաթղթեր եղել են, որոնք կարող ենք ինտերպրետացնել ոնց ուզենք։ Խնդիրը հետևյալի մեջ է, պետք է դիտարկել բացառապես արդյունքներով, ընթացքը ունի հարաբերական կարևորություն։ Ունենք Մադրիդյան սկզբունքներ, ունենք անկախ Արցախ իր հարակից տարածքներով եւ անվտանգ Արցախ, անվտանգ Հայաստան։ Հիմա ունենք ինչ որ 29,886,683,600, ունենք վտանգված Հայաստան, վտանգված Արցախ։ Պետք չի խեղաթուրել էությունը փոխել հարցերի։ Բանակցությունների ընթացքում ունեցել ենք միասնական պետություն, ունեցել ենք փուլային պետություն, ունեցել ենք քայլային բանամբողջական փաթեթ, տարբեր մոտեցումներ են եղել։ Քանի դեռ դա չի վերածվել հստակ մոտեցումների եւ պայմանագրերի, քանի դեռ դա հստակ ձևակերպված չի որպես մոտեցումների փաթեթ, մենք չենք կարող գնահատական տալ ամբողջական փաթեթին։ Այսօր մենք տեսնում ենք ամբողջական փաթեթի 80%-ը։ Շատ կարևոր է, որ շարունակությունն էլ նա պատկերացնենք, հա, քայլ առ քայլ այս գործընթացը տեղի ունենում։ Մինչև 3 Արցախը Ադրբեջանի կազմում ենք մենք տեսնում ձևակերպումը չկար։ 3 առաջին անգամ հստակ հարցերին պատասխանը տրվեց։ Արդյոք մենք քաղաքները, մեր գյուղերը տեսնում ենք Ադրբեջանի կազմում 3 պատասխանը տրվեց։ Մինչև 3 ինձ համար դա շատ պարզ էր։ Նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթից դա ինձ համար շատ հստակ պարզ մոտեցում էր։ Բայց մարդկանց որ ասում են չեն, դե մի բան գիտի։ Այդ փաստաթուղթը, որ հաջորդ հոդվածներն է կարդանք, ուզում եմ ուշադրություն հրավիրենք, հաջորդ կետը լինելու է պաշտականների վերադարձ։ Այս բոլորը ասենք ոնց որ այս ասեն, հա դե հիմա կտանք այս տարածքը, ստեմ են կմնանք, չէ, հաջորդ քայլը լինելու է, որ պետք է վերադառնան։ Վերադառնալուց հետո հաջորդ հարցը լինելու է, դե ոնց որ հայերի անվտանգության հարցն են քննարկում, պետք է մեր ադրբեջանցիների անվտանգության հարցը քննարկվի։ Հաջորդ հարցը մեկ էլ տեսնելու ենք, որ Հայաստանի մի մեծ մասը դարել է Հյուսիսային Կիպրոսի Հանրապետություն, որի մասին հստակ անվանում են, ուղղակի անունը կոչվելու Արևմտյան Զանգեզուրի Հանրապետություն։ Սա քայլ առ քայլ, Ադրբեջանը չի թաքցնում, չի ասում ուրիշ բան եմ անելու, չի ասում ես այսքանից հետ կկաղնեմ, չէ ուրիշ խնդիր չունեմ։ Ադրբեջանը չի հավակնություն չունի ինքը տարածքային, ինքը ասել որտեղ ուղղակի ադրբեջանցիներ են ապրում, պետություն են որոշել հիմնադրել, հիմնադրեցին իրանց պետությունը, որովհետև դուք չկարացաք ձեր եղած պետությունը պահեք Արցախի Հանրապետությունը։